կարծիքով Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանը միավորվել են։ Այ գրողին միավորվեն, այ գրողու ցավին միավորվեն։ Սա խաղեր էր, էս սա շոու էր, իրանց հերթական շոուն։ Կապիկություն։ Ինձ թվում է, հա, միավորվել է։ Ինչպես ստացվեց, որ միավորվեցին, ինչ եք կարծում։ Ես չգիտեմ ինչ, ոնց է, ինչ ա եղել։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Դա հերթական իրանց կոպիտ ասեմ, խուլիգանական խոտն է։ Դե ավելի վաղ հայտնեցին, որ ամուսնալուծվել են, բայց երեկ Գյումրիում միասին են։ Տեսել եմ, ես ինքս էլ եմ փնովել այդ, որ այդ տենց կապիկություն պետք չի անել, էլի։ Նրանք իրարից բաժանվող չեն, Աննան մտածեց երևի կփախնի, կգնա, այդ ինչ որ ծախսեր արել են դրա տակից ինքը դուրս կգա, տեսավ չէ, ոնց ուզում ալի իրան բռնելու են վերջը, եթե չընտրվեցին, պարտք համարեցին նորից վերադառնան։ Հիմա ինչի տենց թափառաշրջիկ մանգա, ավել լավ ա գա հələ վայելի, մինչև ռադլնելը։ Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանը միավորվել են։ Բայց դա մեր գործն է։ Լավ են արել։ Կարծում եք միավորվել են։ Դե չգիտեմ, բայց եթե միավորվել են, ես ուրախ եմ միայն դրա համար։ Բա ինչ պիտի անեին։ Իրանք ընտանիք են, մեր երկրի առաջի դեմքն է Նիկոլ Փաշինյանը, վարչապետն է մեր, ու ինքն է կմնա։ Ես ինչ իմանամ։ Նախօրեին միասին են Գյումրի գնացել։ Ой, не знаю, фокусы делают, не знаю։ Չեմ կարող ասել։ Երեկ միասին են Գյումրի գնացել այդ ամուսնալուծությունից։ Չեմ հետաքրքրվել, ճիշտն ասած։ Ով ա գլուխ հանում դրանցից, մեկը հասկանում ա, որ ես իմանամ։ Այսինքն, մի օր սես, մի օր նենց, չգիտենք ջանը։ Ամուսնալուծությունից հետո նախօրեին միասին Գյումրի են գնացել։ Ջան, այլ ոչ մի բանի վրա ժողովուրդը չի զարմանում։ Բան չես հասկանում ոչ մեկից։ Չգիտեմ, էդ իրանց տվեք հարցը, ինչ իմանամ արևս, չգիտեմ։